խոսում են, որ մեր ընտրությունը միայն շնորհակալություն։ Վերջին շրջանում ես անդադ փորձում են համոզել, որ մեր ընտրությունը պիտի լինի վատի ու վատագույնի մեջ, որ մեր ընտրությունը պիտի լինի հնի ու գործողի, սևի ու սպիտակի մեջ, բայց Լուսավոր Հայաստան այս արատավոր շղթան պիտի ջարդի։ Ու մենք հայտարարում ենք, որ կա այլ ընտրանք, եւ այդ այլ ընտրանքը ձևավորելու համար մենք ապավինում ենք մեր քաղաքացիներին, նրանց կոչ անելով վերցնել իրենց վրա պատասխանատվությունը Հայաստանի ապագայի համար, գնալ ընտրական տեղամաս եւ քվյարկել։ Եվ մենք առաջարկում ենք քվյարկել, կոչ ենք անում քվյարկել ոչ թե ընդդեմ ինչ-որ մարդկանց, ոչ թե ընդդեմ ինչ-որ գաղափարների, այլ քվյարկել հանուն։ Եվ ես այսօր պատիվ ունեմ ներկայացնելու Լուսավոր Հայաստան կուսակցության ծրագիրը հիմված հանունների վրա, հանուն այն բարեփոխումների, հանուն այն վաղվա Լուսավոր Հայաստանի, որը մենք ուզում ենք միասին կառուցել։ Հանուն արդյունավետ կառավարման եւ ամուր պետականության Լուսավոր Հայաստանը առաջարկում է փոխել սահմանադրությունը, ընդլայնել նախագահի եւ խորհրդանի լիազորությունները, վերականգնել գյուղատնտեսության, մշակույթի եւ սփյուռքի նախարարությունները, բնականաբար ավելի արդյունավետ կառուցվածքով։ Հանուն ժողովրդագրության վիճակի բարելավման Լուսավոր Հայաստանը առաջարկում է նվազեցնել եկամտային հարկը ըստ ընտանիքի անչափահաս անդամների քանակի, որը բխում է ոչ միայն ժողովրդագրական, այլև արդարության եւ ընտանիքի բարեկեցության հարցից։ Հանուն տարածքային համաչափ զարգացման Լուսավոր Հայաստանը առաջարկում է բժիշկների, ուսուցիչների, այլ պահանջված մասնագետների պակասը մարզային բնակավայրերում լրացնելու համար, ապահովել էապես բարձր աշխատավարձեր եւ սոցիալական գերաշխիքներ։ Հանուն զինծառայության գրավչության բարձրացման Լուսավոր Հայաստանը առաջարկում է ավելացնել զինծառայողների սոցիալական երաշխիքները, այդ թվում բնակարանային խնդիրը լուծել եւ ապահովել սպայի կենսաթոշակային տարիքի անցնելուց հետո պետական համակարգում ծառայության հնարավորությունը։ Հանուն տնտեսության զարգացման բարձրացման եւ կայուն զարգացման իրականացնել արդյունաբերությանը արդիականացնելու քաղաքականություն տեխնոլոգիական ստանդարտների եւ խթանների ներդրման համակարգի միջոցով։ Սկսիր Հայաստան, սկսնակ բիզնեսների համար պետական աջակցության ծրագրի ներդրում։ Հանուն գյուղացուն էական ռիսկերից ապահովելու պետություն մասնավոր համագործակցությամբ ներդնել համակարգ, որը կապահովի հողի մշակումից մինչև վաճառքի ցուցաբեր ամբողջական շղթան։ Սույն համակարգով կերաշխավորվի կապահովի գյուղացու համար ամբողջական աջակցություն ֆինանսական, տեխնիկական, խորհրդատվական եւ իհարկե իրացման ասպարեզում։ Հանուն համայնքների ֆինանսական անկախության եւ ինքնուրույնության բարձրացման Լուսավոր Հայաստանը առաջարկում է համայնքներում գեներացված հարկերի, ուղակի հարկերի մի մասը ուղղել սույն համայնքների պետական սույն համայնքների բյուջե։ Հանուն քաղաքացու առողջության Լուսավոր Հայաստանը առաջարկում է ներդնել համապարփակ ապահովագրություն եւ երաշխավորել տարեկան բուժնություն, ապահովելով հիվանդությունների կանխարգելումը, ժամանակին հայտնաբերումը եւ պատշաճ բուժումը։ Հանուն գիտության զարգացման Լուսավոր Հայաստանը նախատեսում է էապես ավելացնել գիտաշխատողների աշխատավարձը, երաշխիքներ բարձրացնել սոցիալական երաշխիքները, սոցիալական կարգավիճակը, երաշխավորել մասնագիտական առաջխաղացումը, վերազինել գիտական կենտրոնները, ապահովել երիտասարդ գիտնականներին մատչելի բնակարանի ծրագրով, մշակել
եւ գործարկել հիմնարար գիտությունների զարգացման ազգային ծրագիր, ներդնել մտավոր սեփականության արդյունավետ պաշտպանության համակարգեր։ Հանուն մեր ինքնության պահպանության եւ երաշխավորված ապագայի մշակել եւ ներդնել ազգային դաստիարակչական հոգեոր մշակութային հայեցակարգ։ Հանուն մրցունակ կրթության վերանայել հանրակրթական չափորոշիչները եւ երաշխավորել մանկավարժների արժանապատիվ վարձատրությունը։ Գուհերին ֆինանսավորել ոչ թե ըստ ուսումնառողների թվի, այլ ըստ գեներացված արդյունքի, ավելին ավելի դիմաց սկզբունքով եւ այստեղ նախաձեռնող եւ առաջին գործողը պիտի լինի պետությունը։ Հանուն տնտեսության եւ կրթության գիտության միջև կապի ամրապնդման Լուսավոր Հայաստանը առաջարկում է դրամատրել հարկային արտոնություններ բուհերի եւ գիտական կենտրոնների հետազոտական ծրագրերում ներդրում իրականացնող ձեռնարկություններին։ Հանուն մեր տարեցների ապահովության շարունակաբար բարձրացնել կենսաթոշակները պայմանավորված սպառողական զամբյուղի փոփոխմամբ, ներդնել մրցունակ միայնակ տարեցների կոմունալ վարձավճարների եւ առանձին վերցրած դեղորայքների փոխհատուցման ծրագիր։ Հանուն անվտանգության Հայաստանի անվտանգության համակարգը վերականգնման եւ զինված ուժերի վերակազմակերպման նպատակով վերանայել ռազմական դոկտրինը, արդիականացնել եւ վերազինել բանակը, ամրացնել եւ նորագույն տեխնոլոգիաներով կառուցապատել նոր ձևավորված պետական սահմանը, սահմանի պահպանումը ստանձնել միայն պրոֆեսիոնալ զինծառայողներով, թուրք-ադրբեջանական նոր սպառնալիքներին դիմակայելու նպատակով ընդլայնել Ռուսաստանի Դաշնության հետ անվտանգային համաձայնագիրը եւ Սյունիքում կազմակերպել նոր զորամիավորման ստեղծում։ Հանուն Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի կենսագործման եւ արցախյան հակամարտության հայանպաստ լուծման ակտիվացնել ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահների աշխատանքները, հետևողական քայլեր կատարել Արցախի բռնազավթված տարածքների վերադարձի եւ գործուն քայլեր ձեռնարկել պատերազմական հանցագործությունների համար Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարություններին պատասխանատվության ենթարկելու նպատակով։ Հանուն արդարության եւ ճշմարտության, հանուն հանրային համերաշխության վերականգնման եւ դասեր քաղելու Լուսավոր Հայաստանը խոստանում է, որ ստեղծելու ենք 2020 թվականի 44-օրյա պատերազմը ուսումնասիրող պարիտետային հանձնաժողով։ Նաև խոստանում ենք, որ ձեռնարկելու ենք բոլոր քայլերը պատշաճ ապահովելու զոհված եւ վիրավորված զինծառայողների ու նրանց ընտանիքների կարիքները։ Խոստանում ենք, անելու ենք ամեն ինչ հասնելու հանրային համերաշխության, որովհետեւ միայն հանրային համերաշխությամբ, միայն հայության եւ Հայաստանի Հանրապետության ողջ կարող ռեսուրսը համախմբելով մենք ի վիճակի կլինենք հասնել ու միասին կառուցել այն Հայաստանը, որտեղ մենք տեսնում ենք պիտի ապրի ու արարի հայ մարդը, որտեղ պիտի վերադառնան մեր հայրենակիցները եւ որը ունակ է դիմակայելու 21-րդ դարի բոլոր մարտահրավերներին։ Շնորհակալ եմ։